Ծնվել եմ Սյունիքի մարզի Ագարա քաղաքում, զինվորականի ընտանիքում։ Հայրը զինվորականն է, այոց բանակի սպա։ Ես, հայրս, մայրս, եղբայրս հորս աշխատանքի բերումով տեղափոխվում ենք բնակվելու Եղեգնաձոր քաղաք։ Այնտեղ արդեն դպրոցում սովորելուց ավարտելուց հետո եղբայրս ընդունվում է Երևան պետական համալսարան արևելագիտության բաժին, չի սովորում, ընդունվելուց հետո անմիջապես մեկնում է ծառայության, ծառայելա մատաղիսում, մասնակիցներ 44-օրյա պատերազմի։ Ես դեռ 1 տարի սովորելուց հետո ավարտում եմ, ընդունվում եմ Երևան պետական համալսարան մաթեմատիկայի բաժինը, մեկնում եմ ծառայության, բայց չեմ մեկնում եղբորս մոտ, որովհետև ինքը խորհուրդ չէր տալիս, նո, ասում էր առանձին ավելի ճիշտ է։ Եղբայր 44-օրյային ես, եղբայրս, հայրս մասնակցել ենք, հայրս նո հորս հետ հիմնականում տենց կապ չի եղել, չեմ կարողացել կապնվել, եղբորս հետ շփվել եմ ծառայության ընթացքում մի քանի անգամ, վերջին եղել է նոյեմբերի 3-ին եղբորս ծննդյան գիշերը, մինչ պատերազմի սկսելը ծառայել եմ Էջմիածնում, Սակրավորային Վաշտում, Էջմիածնի։ Պատերազմը սկսելու ժամանակ գտնվել ենք հենց Զորամասում, պատերազմը սկսվելուց անցել էր արդեն մի քանի օր, երբ հրաման եկա, որ մեզ պետք է տեղափոխեին։ Տեղափոխումը հիմնականում տեղակայման վայրը հիմնական պետք է լիներ Ներքին Խնձորեց գյուղը, հետո հրաման եկա, որ պետք է ոնց որ գնանք մարտական խնդիր կատարելու, ու ունենց էր ստացվել, որ ոչ ամբողջ կազմով պիտի մեկնեինք խնդիրը կատարելու, ու ոնց որ ես չէի մտնում այն մարդկանց մեջ, ովքեր պիտի որ գնային խնդիրը կատարելու, բայց ես ու նաև իմ ընկերներից որոշները չէինք ներգրավել այդ խմբի մեջ, բայց կամավոր կերպով գնում ենք, կատարում ենք մարտական խնդիրը, բարեհաջող հետ ենք վերադառնում, ու նորից տենց անընդհատ մինչև պատերազմի վերջին օրը մասնակցել ենք անընդհատ այդ մարտական խնդիրներին, որովհետև պարբերաբար էին լինում։Ամենահիշվողը եղել է եղբորս հետ վերջին խոսակցությունս հեռախոսով, քանի որ եղբայրս էր պատերազմի մեջ, ինքը ավելի թեժ կետերում էր, ես գոնե տենց ունենում էի հնարավորություն օրվա մեջ մի անգամ թեկուզ տանեցիներից մեկին զանգելու, բայց երբ զանգարում է եղբորս, ինքն էր անհասանելի լինում, կամ երբ ինքն էր հարմար գտնում, որ պիտի զանգի ինձ, ես արդեն այդ ժամանակ հասանելի չէի։ Այդպես երևի մի քանի անգամ եմ պատերազմի ընթացքում հաշվել հետը հեռախոսով, վերջին եղել է նոյեմբերի 2-ի 3-ի գիշերը, նոյեմբերի 3-ին եղբորս ծնունդն էր, ու անընդհատ տենց ոնց որ մի կես ժամ հեռախոսը ձեռքումս, անընդհատ համարի վրա զանգ էի թողնում, երբ հանկարծ կտեսնեմ, որ զանգում եմ, կամ հարմար կլինի, որ պատասխանի։ Ամենա երևի հիշվող պահը այդ է պատերազմից, որ երբեք չեմ մոռանա։ Նոյեմբերի 3-ին եղբորը զանգելը եղել է իմ ու իր վերջին խոսակցությունը, վերջին զանգն է եղել։ Նոյեմբերի 9-ին եղբայրս Մարտունու շրջանում զոհվում է անոթաչուի հարվածից, բայց ես դրա մասին իմանում եմ նոյեմբերի 10-ին, ոչ միայն ես, էլ մեր ընտանիքը տեղեկանում ենք բոլորս դրա մասին նոյեմբերի 10-ի երեկոյան արդեն, երբ որ ես արդեն հրաման էի ստացել, որ հետ վերադառնում Էջմիածին։ Իմ համար այդ շատ մեծ հարված էր, որտեվ եղբայրս իմ համար միշտ, չգիտեմ, հորս ծառայության բերումը, որ շատ ժամանակ տանը չէր լինում, եղբայրս իմ համար միշտ ոնց որ լրացրել է համել այդ տեղը, ու այսօր էլ երևի շարունակում եմ ապրել հենց ոնց ինքը կցանկանար։ Ուրեմն հայրս 4-րդ բանակային կորպուսում էր ծառայում, ու հիմա տեղափոխվել է, 4-րդ բանակային կորպուսում էր այդ ժամանակ ծառայում, ու նենց հաստատում, որ մենք պատերազմի օրերին մեզ հրաման են տալիս, որ պետք է ոնց որ այդ Ղարաբաղից, Արցախից հետ գանք Հայաստանում ավելի մի քիչ ապահով վայր, հանգստանանք մի քանի օր, ոնց որ պերեսմենք անենք, որ մեզ փոխարինեն ուրիշները գործողության ընթացքում, մինչև մենք մեր ուժերը կհավաքվենք, մեզ կարգի կբերենք, ու նորից մեկնենք գործողության, 3 օրով մեզ տանում են Մեղրու Զորամաս, ու նենց էր ստացվում, որ Մեղրու Զորամասը այդ հորս այն կորպուսի ենթակայության տակ էր, որտեղ հայրս էր ծառայում, ու հորս հետ ընդհանրապես չէի խոսացել մինչև հոկտեմբերի 23-ը, հորս հետ ընդհանրապես չէի խոսացել պատերազմի ընթացքում, ու որոշում եմ տենց մի ձև գոնե հորս հետ կապնվեմ, ու ինքը միշտ բունկերում եղել ու տեղը անհասանելի, իր միակ կապի միջոցը հետ եղել է իրանց կորպուսում Ներքին կապը, ու ես խնդրելով, տենց չգիտեմ, համոզելով այդ Մեղրու Զորամասի սպայակազմին, որ թույլ տան գոնե մի րոպեով իրանց Ներքին կապով հորս հետ խոսեմ,
ուտենց որ արդեն մտածում հա հեսա papa հետ կխոսամ արդեն ուրախ բան էս ուրախ նոթայի վրա որոշում եմ հումոր անեմ ներքին կապով զանգարում եմ հորս նույնքը չգիտի ով է զանգարողը հերոսին պատասխանում հա փոգնդապետ մնացականյան ծումնուսում եք պարոն փոգնդապետ ասում է ասում ով ասում գեներալ մնացականյանն է ոնց որ տենց սկսում եք ծիծաղել երկուսով ու այդ էր առաջին ու երևի միակ տենց լուսավոր կետը որ հիշում եմ հումորային, չգիտեմ, ուրախ պահը եղա, այդ է եղել իմ համար պատերազմ, որտեղ ընդհանուր առմամբ լավ ոչ մի բան չեմ տեսել պատերազմի ժամանակ։Պատերազմից հետո ավելի շատ պիտի ապրենք, քան մինչև թեկուս պատերազմը, որովհետև պատերազմից հետո միշտ անելիքներ ավելի շատ են, քան պատերազմից առաջ, ու ինչ անում ենք պատերազմից առաջ, պիտի դրա կրկնակին անենք, նախ մենք մեր մեջ նու այդ ֆիզիկական գործողությունները այդ ամենափոքր մասն է։ Չգիտեմ, ամեն մեկս ցանկացած հայ պիտի գիտակցի, որ համարյա ասենք սահմանագծին, որ սրանից եթե մի փոքր էլ անցանք, արդեն կգլորվենք անդունդը։ Պատերազմից հետո միանշանակ պիտի ապրենք կրկնակի երրորդ անգամ ավել ջանք ու եռան չխնայինք, որտեվ հայրենիքը այն բանն է, որ կյանքում չպիտի մարդու կյանքից թան կարա հայրենիքը մենակ լինի, ուրիշ ոչ մի բան։ Մարդկային կյանքը ուրիշ ոչ հանուն ուրիշ բանի չարժի զոհել բացի հայրենիքից։ Ես միշտ այդ գաղափարներով եմ ապրել ու հասկանում եք զինվորական ընտանիքը հայրենասիրական ոգով միշտ տենց եմ դաստիարակվել ու մինչև այսօր էլ ես պատրաստ եմ ցանկացած վարկյանի, եթե ես զգամ, որ հայրենիքին կարամ օգնեմ, հայրենիքը ունի միշտ իմ կարիքը, մենակ իմ կարիքը չէ, ցանկացած մարդ, որ հայրենիքի թեկուզ այդ հողի վրա ոտքա դնում, միշտ իր կարիքը ունի հայրենիքը, ուղղակի պիտի գիտակցենք, որ եթե կարիքը ունի, մենք պիտի հայրենիքին տանք այն, ինչը մեկիս 18, 20, մեկիս 70 տարի թույլ է տվել, որ իր վրա ապրենք։ Պիտի մեր պարտքը վերադարձնենք միշտ ամեն վարկյան, ու այդ այն պարտքն է, որ չի վերանում։